Шаржумы, галакси на стиле, перестройки, там, кетч, без оценки. Если конкретно это механизм с формацией, то лаки, это разрешив хамакарка, вера цели, ев, да, это вообще не равно, ев, хайка конкогма, ев, турка конкогма, ансан горто лучше, не чем ансан горче. Потому что вот капч, михоскоп, да, перестройка и это вообще. И сначала Арабариан Харца, Хайкакан Харца, Хайтуркакан Арабарит Сумеда, Шатарули Хорне, Ев, Марац Чире, Ев, Айхима Шатшатере да Сумеда, Антумбаце, Модарик Харц Васне, Ев, Хайджоут Атнац Хаф, Хайджоут Кенац Чире, Ев, Ев, Тут Жоут Кенац Чире, Анантат Ереве Пайкара, Байц да, Хазур, Репрессив, Хамакаки, Шнурив, Анантат Хест Бумер. Անտատ խեղպարոն եք, ասենք, որ վերջին հաշում, չէ, 65-55 թվականին Գարեգին Նժդեհն է տանջաման հեղը բանտում, տեսեք, որդրից է, Գարեգին Նժդեհ, որը Ղարաբաղյան շարժման ակտիվ մասնակից է, եթե մենք ձեր այդպիսի ձևակերպ առաջի հանրապետության ակտիվիստներ կային, որ արտասահմանում էին, այստեղ մաքրված էր, ոչնչացված էր, բայց այստեղ էլ էստաֆետայով, մենք, եթե թույլտակ այդպես ասեմ, էստաֆետայով անընդհատ մենք Բանտերում, Սիբիրում կամ Հովհաննես Շիրազի մակարդակով, Սիլվա Կապուտիկյանի մակարդակով, մենք միշտ ունեցել ենք այդ Ղարաբաղյան շարժման ներկայացուցիչներ. Իսկ եթե գանք արդեն 1965 թվականին, ես պետք է ասեմ, որ Ղարաբաղյան շարժման ակտիվիստները, Լևոն Տեր-Պետրոսյանից, Վարգեն Մամիկյանից սկսած, դրանք բոլորը 1965 թվականի դեպքերին մասնակցել են, ու դրանից հետո էլ էլի որոշակի պետիցիաներ են ասում, առաջի դեմքի մակարդակով, ասենք Քոչինյանի մակարդակով. Քոչինյանը այն ժամանակ Հայաստանի Հանրապետության առաջնորդն էր, նա պաշտոն չունի պետական, այն ոնց որ առաջկայում մեզ սպասվում է, նա ոչ ազգային ժողովում էր, այն ժամանակ Գերագույն խորհուրդ է, ոչ կառավարությունում էր ներկայացված. Չէ, կարծեմ կա Գերագույն խորհուրդում, կարծեմ պատգամավոր էր, բայց իշխանությունը իրեն էր, նա էր որոշում պետության ընթացքը, նրա միջոցով նաև է դա արել, բացի դրանից կային նաև մտավորականներ, որնենք Ռաֆայել Իշխանյանը, Լևոն Ներսիսյանը, դրանք մտնոլով ձևավորող, ես մտնոլով չասեմ, դրանք միջավայր էին ստեղծում, կար միջավայր, որտեղ որ Ղարաբաղյան հարցը չեն ասի, որ առաջնային մեր, բայց Ղարաբաղցիները, քանի որ հենց այդ Ուլուբաբյանը, օրինակ, անդհատ վարը էին պարում, Զորի Բալայանը, նրանք անդհատ հարցը օրակարգում էին պահում. Հենց որ ես կարող եմ այսպես ասել, հենց որ ԿԳԲ-ն հեռացավ ասպարեզից, ես համարում եմ պրովոկացիոն նպատակով, որովհետև ԳԿՉՊ-ում, ԳԿՉՊ-ի ծրագիրը ԿԳԲ-ի ծրագիրն է, Սովետական ԿԳԲ-ն, հենց որ ասպարեզից դուրս եկավ պրովոկացիոն նկատառումներով, որպեսի վարկաբեկվի պերեստրոյկան, որպեսի այդ նոր ծրագիրը ազգերի ինքնորոշման և վերամիավորման, հիշում եք, Գարբաչովյան էլիտան սովետականության առաջարկում է սովետականությունը լուծարել և նորից հավաքել ռեֆերենդումների միջոցով, իմիջանվեց այդ ռեֆերենդումներին, ովքեր որ մասնակցել են, ամենաքիչը կարծեմ 76% Ուկրաինայում կամ 97% Ուկրաինայում սովետական միությունը վերականգնելու ձայն են հավաքել, Բելարուսիայի, Միջինասիայի բոլոր հանրապետություններում, Ադրբեջանում 90% ձայն էր հավաքել, սովետական միությունը վերականգնելու, բայց բացակայում էին Բալկյան երկրները, Հայաստանը և Վրաստանն ու Մոլդովան, մենք չմասնակցեցինք այդ ռեֆերենդումին, ու դա ես կարծում եմ, որ դետոնացիա արեց ու հետագայում արդեն սովետականությունը կանգնեց, իսկ Ղարաբաղյան շարժումը, ես համարում եմ, որ
չի սկսվել 88 թվականին, դա շարունակվել է արդեն հրապարակում, արդեն ձեռնամարտում։ Ազատագրական դեմոկրատական զգացումը։